Բարև ժողովուրդ ջան, այսօր փորձարկում ենք այս շատ հետաքրքիր սեթը։ Ճանչնում եք, Հաճելի սեթ է։ Գնացինք, ունեմ այս սենց փայտիկներ, հեսա։ Սենց։ Բայց սպասեք, ես փորձարկեմ առաջինը, я же мать։ Սպասեք։ Ուրեմն տեսեք, այստեղ կա, զգուշոնկա, Նուտելլա եւ կարամելի սոուս։ Այստեղ համբերի։ Այստեղ կա, ուրեմն այսենց ռաժոկներ, եկեք այստեղից սկսենք, նայեք, սենց ռաժոկները։ Նայեք։ Էսի կարելի է երևի թաթախենք սրա մեջ, հա։ Սենց անենք, այսենց։ Կամ ես եմ ինչ-որ բան փորձեմ։ Հաջորդը Դուբայսկի շոկոլադն ենք փորձում։ Նայեք։ Կամ ես փորձեմ, ես տեստ անող եմ, գիտես ինչ ես է։ տեստ անող Դավայ։ եմ, էլի։ Փորձեմ եսի։ Հաջորդը փորձում ենք սա, սրա մեջ դուբայսկի շոկոլադի միջուկն է, վրեն շոկոլադ է ու ինքը, երեխեք, գիտեք ինչ է։ Խուրմա Բաղդադի ֆինիկ։ Սա չգիտեմ ինչի մեջ կարանք թաթախենք։ Давайте սա թաթախենք շոկոլադի մեջ։ Ոնց հասկանում եք, թաթախելուց հետո, կծելուց հետո նորից չեք թաթախում, որ բոլորն էլ ուտեն։ Շոկոլադի մեջ էր արդեն։ Ինչ համով, բան ջուր առաջ եմ խմում։ Հաջորդը եկեք փորձենք, այստեղ մրգեր կան։ Բանանը թաթախենք այստեղ։ Банана. Это арахисовая паста. Это очень вкусно. Вот так вот это. Не надо. Надо вот Это так. очень Листик. вкусно. Можно я? Конечно, можно. Там Այստեղ մեջը կարամել է։ Մեջը կարամել է։ Давайте в шоколад. Ես ունեմ զգուշոնքով։ Օ, երեխեք, ես ինչ հավես օրիգինալ սեթ է։ Եվ վերջում եկեք փորձենք սրտիկը, հա։ Սրտիկը շոկոլադի մեջ։ Նայեք, այսպես։ Вообще, ինչ եմ ուզում ասել։ Արի վերջը։ Բայց դու։ Բանանի համար եկավ կուկունկայից։ Դու չգիտես դու ինչ ես ուզում։ Նայեք ես։ Սատկայշկում է։ Ուրեմն ժողովուրդ ջան, ինչ եմ ուզում ասել։ 5 հոգով կարակ ուտեք սա։ Իդեալական է ուղղակի, շատ համով է։ Ընտիրություն է, ես շատ գոհ եմ։ Գուշակեք, տեսնենք, հերետակը տեսնենք, կարող եք գուշակել, թե ինչքան ենք վճարել այսքանի համար։